Հակիմյան, հենց վերջից սկսեմ, մի քանի հարցեր ունեմ։ Այո, չափազանց կարևոր է իրավահպատակ վարքագիծ դրսևորելու ցանկություն ունեցող քաղաքական ուժերին, կլինի կուսակցություն թե դաշինք, բոլոր հնարավոր օրենսդրական կարգավորումները բաց, թափանցիկ ներկայացվի, որպեսզի հետո անակնկալի չգան։ Հիմա այդ տեսակետից առաջին հարցը վերաբերում է, դուք նշեցիք շտաբների վարձակալության հայտարարագրումը, այո, բայց մինակ շտաբը վարձակալելով չի։ Նրանում մարդիկ են աշխատում։ Օրինական պետք է վճարում կատարվի նաև այդ մարդկանց, որոնք որ աշխատում են, եւ կազմակերպություն, կուսակցությունը երբ որ պետք է ունենա այդ հնարավորությունը օրինական վճարումը կատարելու եւ հայտարարագրելու, ներկայացնելու։ Խնդրեի, որպեսզի այս մասով եւ հաշվի առնելով, որ ձեզ ուղղված գրավոր հարցի պատասխանը դեռ չունեմ, ի դեպ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը արդեն պատասխանել է։ Երկրորդ հարցը վերաբերում է վարչական ռեսուրսների չարաշահմանը։ Խնդրեմ, ասեք, այնուամենայնիվ, այս պահի դրությամբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը արձանագրել է, օրինակ, հունիսի 7-ի ազգային ժողովի ընտրություններում որևէ դեպք վարչական ռեսուրսի չարաշահման վերաբերյալ եւ զգուշացրել, ծանուցել, տեղեկացրել է, թե ոչ։ Երրորդ հարցը բարեգործական հոդվածի խնդիրն է։ Ինչպես գիտեք, այս հոդվածը չափազանց վիճահարույց է, մենք դիմել էինք Սահմանադրական դատարան, ցավոք սրտի Սահմանադրական դատարանը մերժել է դիմումի ընդունումը, որի վերաբերյալ նաև ելույթումս կանդրադառնամ, բայց այնուամենայնիվ ակնհայտ է, որ այս հոդվածի մեկնաբանման անհրաժեշտություն կա։ Կխնդրեի, որպեսզի ասեիք, պատրաստ եք մեկնաբանել, որպեսզի ընկալելի լինի, եւ վերջին հարցը, դուք այն 4 սուբյեկտներից մեկն եք, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որ միջազգային դիտորդների հայտ հրավեր ներկայացնելու իրավունք ունի։ Խնդրեմ, ասեք, այս պահի դրությամբ ուղարկել եք, չեք ուղարկել կամ մտադիր եք որ կազմակերպություններին միջազգային դիտորդական առաքելության հրավերներ ուղարկեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Մինասյան, ձեր հարցման պատասխանը, եթե չեմ սխալվում, վաղը դուք կստանաք։ Ու մենք ըստ էության Կենտրոնական ընտրական հանձնաժողովում եկանք այն եզրակացության, որ ոչ միայն դուք, այլ նաև մնացած քաղաքական ուժերը պիտի իրենք, երբ որ, օրինակ, ասենք, աշխատող են, օրինակ, ընդունում, իրենք պիտի դասակարգեն տվյալ աշխատողը, աշխատողին իրենք դիտարկում են ընտրական օրենսգրքի 27 հոդվածի լույսի ներքո, թե դա ուղղակի, այսպես ասենք, տվյալ կուսակցության, այսպես ընթացիկ, այսինքն առօրյա սովորական աշխատանքի ընթացքում աշխատող։ Այսինքն դուք պիտի դա գնահատեք, որովհետև եթե դուք տվյալ անձին, օրինակ, այսպես ասենք, ներգրավել եք որպես քարոզչական, այսպես տարածման հետ կապված ծախսեր, այսինքն եթե դուք անձին ներգրավում եք քարոզչական նյութերի տարածման գործընթացում, այդ շրջանակներում եք, դա արդեն գալիս է 27 հոդվածի տիրույթումը։ Բայց եթե դուք դա, ասենք, ձեր կուսակցության աշխատակազմն է, դա արդեն ընդհանուր կուսակցության ընդհանուր ծախսերի տիրույթում է ու ԿԿՀ-ի, այսպես ասած, ԿԿՀ-ի տիրույթում է։ Վարչական ռեսուրսի չարաշահման որևէ դեպք մեր կողմից չի արձանագրվել, որովհետև սկսենք այն փաստից, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը վարչական ռեսուրսի, այսինքն 23 հոդվածը կարող է, ընտրական օրենսգրքի 23 հոդվածը կարող է գործել այն պահից, երբ որ կան թեկնածուներ։ Երբ որ չունենք թեկնածուներ, ովքեր են այդ չարաշահողները։ Այսինքն, երբ որ կունենանք թեկնածուներ, նոր այդ թեկնածուների գործունեությունն էլ կկարողանանք գնահատել։ Բարեգործության հետ կապված, բարեգործության սահմանափակման հետ կապված, պարոն Մինասյան, կարող եմ հավաստիացնել, որ մենք այս, այսպես ասենք, այս կարգավորումը, որը հենց ընտրական օրենսգրքում կա, եւ շատ երկար, այդ թվում նաև մենք ունեցել ենք պարզաբանման դիմում եւ ըստ էության ընդհանուր, որպեսզի ընդհանուր երևույթին գնահատական տրվի, մենք նաև մեր պարզաբանմամբ ենք դա արձանագրել, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի կարող ընդհանուր գնահատական տալ, այսինքն այդ սահմանափակմանը, երևույթներին, եւ միակ տարբերակը, որը որ կարող է Կենտրոնական ընտրական հանձնաժողովը դա գործել, դա փաթեթ առ փաթեթ, այսինքն յուրաքանչյուր երևույթը, յուրաքանչյուր խնդիրը ունենալու դեպքում առանձին արդեն ընտրական օրենսգրքի կարգավորումի ներքո գնահատելով։ Վերացական, այսինքն հնարավոր տարբերակների ցանկացած գնահատումը կարող է ընդհակառակ վնասել միջավայրին, իրավական միջավայրին կարող է վնասել, որովհետև կարող է թյուրըմբռնման տեղիք տալ։ Պարոն Հովակիմյան, խնդրում եմ հետևեք ժամատախտակին։ Արձագանքից հետո կշարունակեք, արձագանք։ Պարոն Հովակիմյան, շատ լավ ասեցիք, չկան թեկնածուներ, վարչական ռեսուրսի չարաշահման հետևաբար փուլը չենք կարող իրականացնել։ Նույնը վերաբերում է բարեգործությանը։ Երկուսի դեպքում էլ թեկնածուի, կուսակցության կամ պատգամավորության թեկնածուի վարքագծի վրա է կառուցված եզրահանգման տեսակետից էլ քվեարկությանը։ Հիմա այդ ոնց է ստացվում, բա, որ հակակոռուպցիոն կոմիտեն մարդկանց ձերբակալում է, տանում է հələ քիչ է մնում կալանքի, այն դեպքում, երբ որ չկան թեկնածուները։ Ոչ քաղաքական ուժը կա, ոչ ֆիզիկական անձ թեկնածուն կա, բայց նույն հոդվածի շրջանակներում կիրառում է։ Ու դուք ճիշտ եք նշում, եթե չկա թեկնածու, վարչական ռեսուրսն ինչի վրա ես գործադրեմ։ Թեև եթե միատեսակ մոտեցում է, եթե այն մարմինը այդպես է մոտենում, ուրեմն դուք էլ հիմա պիտի վարչական ռեսուրսի մասով քայլ անեիք, գործ անեիք, կամ ինքն է սխալ, կամ դուք։ Թեև հակված եմ, որ իրենք են սխալ, որովհետև դուք ավելի տրամաբանական մեկնաբանություն եք ներկայացնում։ Խնդրեմ միջազգային դիտորդների մասով ասեք եւ ելույթումս կանդրադառնամ ձեր պատասխաններին։ Պարոն Մինասյան, հակակոռուպցիոն կոմիտեի գործունեության, վարքի, որոշումների հետ կապված խնդրում եմ իրենցից պարզաբանում պահանջել։ Ես Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է, այսպես ասենք, պատասխան տալ, պարզաբանել իր որոշումները, իր քայլերը։ Սա մեկ։ Միջազգային դիտորդական կազմակերպության այս պահի դրությամբ Հանրապետական միջազգային ինստիտուտին IRI-ին ենք որպես ուղղակի միջազգային հասարակական կազմակերպություն հրավիրել, իրենք ասեմ, որ իրենց կողմից է եղել նախաձեռնությունը, իրենք դիմել էին արտգործնախարարությանը, խնդրել էին, որպեսզի իրենց հնարավորություն տրվի դիտարկել ազգային ժողովի ընտրությունները եւ արտգործնախարարության մեր գործընկերների, այսպես ասենք, դրական արձագանք ստանալուց հետո մենք իրենց հրավերը ուղարկել ենք։ Այլ միջազգային կազմակերպության դիտորդական առաքելության հրավեր մենք չենք։ Ու սովորաբար Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պիտի ասեմ, որ շատ քիչ է նման հրավեր ուղարկում։ Մենք Կենտրոնական ընտրական հանձնաժողովը առաջիկայում ընտրական մարմիններին, այսինքն մեր գործընկերներին եւ այն միջազգային կազմակերպություններին, ընտրական մարմիններին ներառող միջազգային կազմակերպություններին ենք մենք պատրաստում հրավիրել։